մեծականակ ցուցարարներ գնում են դեպի Հանրապետության հրապարակի։ Միացեք! Հանրահավաքին։ Միացեք! Լսում եմ ձեզ։ Ինչու եք մասնակցում այս ակցիաներին, որն է ձեր ակնկալիքը, ձեր… Իմ ակնկալիքը, որ մեր Սերժ Կոչեցյալը, որից ոչ մի լավ բան չենք տեսել առեսօր, ուզում ենք հեռանա ու չգիտեմ ով, բայց գա մի խելացի անձնավորություն, որ մեր ապագան մի քիչ գոնե բարի լինի մեր երեխեքի համար եւ այլն։